Գյու ատնտեսության ոլորտում իր նորարարություններով հայտնի վարդենիկցի Արտուշ Խաչատրյանը նոր ըմպելիք է ստեղծել։ Արտադրանքն անվանել է Մոֆե։ Այն ոչ թե է, ոչ սուրճ, բայց ինչպես ասում է Արտուշը, կարող է փոխարինել երկուսին էլ և առհասարակ լայն կիրառում գտնել կենցաղում։ Ինքը ընդհանուր առմամբ լրիվ բնական հատապտուղների և մրգերի միասնություն է, գերակշռող մասը հումքի սև հաղարշն է, որը ունի շատ-շատ օգտակար հատկություններ, բայց մենք կոնկրետ հիմնվել ենք համի վրա, որպեսզի համը շատ հաճելի լինի։ Արտադրանքը երկու տարի տևած փորձարկումների արդյունք է։ Տարբեր ցուցահանդեսների ընթացքում հյուրասիրել են, լսել մարդկանց արձագանքները, կատարելագործել բաղադրությունն ու համային համադրությունները, գտել հումք հանդիսացող հատապտուղների և մրգերի չորացման օպտիմալ տարբերակը, դրանցից որակյալ փոշի ստանալու համար։ Այդ երկու տարվա փորձը ցույց տվեց, որ մենք մեջը մի քանի բաներ ավելացրեցինք, մի քանի բաներ պակասացրեցինք, ու փորձը ցույց տվեց, որ հավանում են մարդիկ։ Իրանք այլ է այսպես որպես թեյ օգտագործել։ Մենք իհարկե չենք ուզում իրան որպես թեյ ներկայացնել, որովհետև ինքը թեյ չի։ Հատապտղամրգային փոշին հեշտությամբ լուծվում է ջրում, օգտագործվում է որպես թխվածքներին գույն և համ հաղորդող բաղադրիչ, կարող է համեմունք լինել մսային ուտեստների համար։ Արտադրողը միջազգային շուկա դուրս գալը հավակնոտ նպատակ չի համարում, համտեսողները նույնպես։ Սա մեծ քայլ է դեպի միջազգային շուկա, դեպի ներքին շուկա։ Ես կարծում եմ, որ բավականին մեծ հաջողություններ կգտնի և անպայման կունենա իր ուրույն տեղը մեր բարձր համաշխարհային մագարտակի սուպերմարկետների տարակաշարերում։ Ոգևոր չէ նաև Արտուշի մոտեցումը, որ դա պետք է ամբողջ աշխարհում որպես հայկական պրոդուկտ ներկայացվի, ստեղ շատ կարևոր է իր հատկությունների մասին իմանալը, այդքան առողջ հատկություններ և այդքան օգտակար լինելը բնականաբար պետք է իր ազդեցություն ունենա, հուսով եմ շատ լավ արդյունքներ կունենան, շնորհիվ արդեն հետագա լավ աշխատանքի։ Ավանդական մշակաբույսերն ավելի բարձրարժեքներով փոխարինելու անհրաժեշտությունը քարոզելուն զուգահեռ Արտուշը գյուղացիներին հատապտուղների տնկիներ է բաժանում, մշակման հմտություններ սովորեցնում, իսկ վերջում հենց նրանցից էլ մթերում է ստացված ողջ բերքը։ Անահիտ Կարեյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։